Երկիրը հիմնովին Փոփոխյանը ենթարկում արդարադատության համակարգը Արփինե Հովանիսյանի բացառիկ հարցազրույցը բարձրագույն եւ դատական ռեֆորմի մասին։ Ինչով աչքի ընկավ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման երկրորդ տարին Շաքե Ղազարյանի հատուկ ռեպորտաժը նախագահի հետ 2009-ն։ Ինչպես հասնել 4 միլիոնանոց Հայաստանի նշաձողին, հեռուստադրագրող Նարեկ Նիկողոսյանը 4 միլիոն հայ խորագրով ներկայացնում է ծնելիության խնդիրները։ Ռուսաստանի նախագահի տեխնացուները հայտնի են, բոլորը գիտեն Պուտինին ու Սոբչակին, բայց կան նաև անսպասելի ու արտառոց առաջադրումներ։ Աջ ղեկով մեքենաների ներմուծման արգելքին զուգահեռ Հայաստանի համար բացվում է նոր Էժան ավտոշուկա։ Ղազախստանը ավտոարտադրողներին ազատում է հարկերից, հյուսիսային լուրերի հնգյակը, ՅԱՏՄ Newsfeed-ում։ Քիչ էր մնում 1917 թվականին Արևմտյան Հայաստանում ստեղծվեր հայկական պետություն ոստիկանությամբ, սահմաններով ու դեմոկրատ դեպուտատներով։ Սարդարապատ Մաս 3, Ալահի անիծածը։ Հիշում եք Պրոշյանում լքված երեխային, այս շաբաթ հայտնաբերվել է նրա մայրը, հայտնի է նաև նրա որդեգրող մայրը, երկուսն էլ ուսուցչուհի։ Հնարավոր էր փրկել արշավախմբի զոհված մասնակցին շաբաթվա դրաման եթերներով, փաստերով ու վերջին տվյալներով օպերացիայի սպասող լեռնագնացից։ Զմռային նախասիրություններ 17 տարեկանից ինչով է զբաղվում գեղեցկուհի Լուսինե Թովմասյանը։ Եվ շաբաթվա քաղաքական բոցերը մեկ փաթեթով գլանակից մինչև սերմնահեղուկ, իսկ ավարտին իշխանած պարբիթերով։